Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Հայակվե միավորման անդամ Մենուա Սողոմոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ հրավերելու համար։ Մի քանի անգամ առիթ եմ ունեցել խոսելու Հայակվեի մասին, ասեմ, որ քիչ առաջ նոր իմ գործընկերներն էլ հիշեցրեցին, որ ոչ միայն այս համապետական ընտրությունների ժամանակ, այլև քաղաքական շատ, այսպես ասեմ, բարձր բանկիտակցություն ունեցան եւ դրսեւորեց Հայակվեն այն իմաստով, որ ընտրություններին բավականին լուրջ աշխատանք տարան եւ Էջմիածնի քաղաքապետի ընտրությունների, Վաղարշապատի ընտրությունների ժամանակ, Փարաքարի ընտրությունների ժամանակ եւ նաեւ համապետական, գիտեք, որ երկու տեսակետ կար, որ պետք է 3 տարբեր ուղղություններով գնալ ընտրությունին, ինչպես որ գնացին, այսինքն ասում են պիտի լինի Գյումրի 2 պիտի լինի, որ Գյումրիում հաջողեց, կարող է թե պետք քննադատություն կար, որ կարող է պետք է համապետական եւ համանքային ընտրությունները չնմանեցնել, իրար տարբերություն կա, պետք է այս բaragան պետք է մեկ ճակատով գնալ, ինչեւ է այդպես գնացին, արդյունքները հայտնի է, բայց այսպես ի սկզբանե կարծես թե պարզեր, որ այդ առաքելությունը ինչ որ իմաստով միավորելու իր վրա է վերցնում Սամվել Կարապետյանը։ Այսպես քիչ առաջ խոսում էինք պարոն Սողոմոնյանի հետ, այնպես չէ որ մենք շատ մեծ բաներ ունենք, պահանջներ կա, այն պարզ պատճառով, որտեղ իսկապես Սամվել Կարապետյանի համար սա նոր կարգավիճակ էր, հա, չեմ ասում, որ ինքը նախ կալանավորված էր, մոտավորապես 1 տարի շարունակում է կալանավորված մնալ տնային կալանքի մեջ էր, ինչևէ բավականին մեծ աշխատանք տարվեց եւ այդ իմաստով ողջունելի էր այն ուժերն ողջունելի, ովքեր որ որևէ ամբիցիա չդրսևորեցին, բացարձակ էսի հարցեր առաջ չեկան, որ պետք է ինչ-որ ցուցակներում լինեն եւ այլն, ուղղակի թերևս խնդիրը դրված էր այնպես, որ պետք է ազատագրվել։ Այսինքն այդ տեսակետ կա, որ մենք օկուպացված ենք եւ պետք է ազատագրվել, իսկ դրա համար ինչ պիտի անել, դրա համար պետք է նայել, որ ով կարող է, ով ունի շանս եւ հնարավորություն, հնարավորինս ուժերը մոբիլիզացնել եւ հնարավորինս աջակցել եւ օգնել, այդ իմաստով Հայակվեն իսկապես մեծ աշխատանք տարավ, որտեվ տեղերում ես ինքս տեսել եմ, որ իրենց անդամները ուղակի դռն է դուր։ Դա իսկապես շատ, այսպես թվում է, որ շատ հեշտ աշխատանք է քաղաքացիների հետ շփվել, ես օրինակ դա չեմ կարող անել, որտեղ 3-4 քաղաքացի հետ շփվելուց հետո ես չգիտեմ, ինչերում հատկապես երբ որ պարզերում էին ձայն տարի, բայց ես տեսնում եմ, որ Հայակվեն այսպես դռն է դուռ ընկած աշխատանքեր տանում, բացի այդ նաև ընտրությունների ժամանակ Հայակվեն նաև կարողացավ տեղերում վերահսկողություն անել, ճիշտ ասած, չգիտեմ կհամաձայնեք թե ոչ, պարոն Սողոմոնյան, ինձ մոտ տպավորություն է, որ նաև դա դրանից է ազգակործանը հունից դուրս եկել եւ որոշում կայացրեց, որ կալանավորի, հա, պարոն Չալաբյանին կալանավորի, որովհետեւ իրեն հաջողում է, համենայն դեպս ինքը այդ ուղղությամբ է գնում, որ պետք է կեղծարարի հագուստը հագցնի ընդդիմությանը։ Մենք տեսանք, թե ընթացքում ինչ տեղի ունեցավ կամ փոքր երկիրը ամեն ինչ աչքի առաջ էր կաշառքը, վախը, տերորը, ահաբեկչությունը եւ եւ որպեսզի դա շատ ավելի ցածուն չլինի, ինքը գողի ինչ ա, մի քիչ ավելի բարձր է, բղավուն գողում եւ այս իմաստով, քանի որ բացահայտումների բան կար, իսկ ձեր համակարգը շատ համակարգված է աշխատում, այդպես 1-2 ուժեր կան, որպես համակարգված կոնկրետ, այստեղ էսպես է եղել, այստեղ էսպես է եղել, ինձ թվում է նաեւ պատճառներից մեկը դա էր, որ պարոն Չալաբյանը հիմա շարունակում է կալանավորված մնալ։ Խնդրում եմ սրան արձագանքեք եւ անցնենք օրվա հրատապ մի շարք հարցերի։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ մեր գործունեությունը գնահատելու եւ արժեվորելու համար, իսկապես դա կարեւոր է, մենք միշտ աշխատում ենք գործել բաց եւ համակարգված ու խելացի մեթոդներով, դա է աշխատում, որովհետեւ այս իշխանությունների հետ այս իշխանություններին հեռացնելու ուղղությամբ աշխատանքի մեջ ամենակարևոր գծերից մեկը, որ պետք է տանել, նրանց գոյության իմաստազուրկ դարձնել, նրանց գոյությունը իմաստազուրկ դարձնելն է, նրանց գոյությունը իմաստազրկելն է։ Ճակատ-ճակատի այսպես պայքարը մենք տեսել ենք բազմիցս, որ արդյունք չի տալիս։ Հետևաբար պետք է կարողանանք փոխել տակտիկան եւ ավելի նպատակասլաց, ավելի հստակ հաջորդական քայլերով գնանք առաջ։ Ինչ վերաբերում է այս ընտրություններին, այո, մենք բնականաբար մեր խնդիրն էր, որպեսզի իշխանափոխություն տեղի ունենա եւ տեղի ունենա այդ առումով ինչու Սամվել Կարապետյանին եւ Ուժեղ Հայաստանին աջակցեցինք, որովհետեւ ամենառեալ հնարավորությունը իրենց մոտ տեսանք դա անելու
եւ մենք էլ ոնց որ բերեցինք մեր նպաստը, մեր ներդրումը, ինչպես դուք այո ճիշտ նշեցիք, մոտավորապես 200 տեղամասում մենք վստահված անձի կարգավիճակով ենք հանդես եկել եւ պաշտպանել ենք քաղաքացու քվեն, սա ոչ միայն մենք պաշտպանել ենք երրորդ համարի քվեաթերթիկը, այլ մենք պաշտպանել ենք ընդհանրապես քաղաքացու քվեն, դա մեզ համար շատ կարևոր հանգամանք է եւ ինչպես նաեւ այո քարոզարշավի ընթացքում եւ ընդհանուր խմբային քարոզարշավին ենք մասնակցել, բայց նաեւ անհատապես իսկապես մտել ենք տարբեր տեղամասերում եւ իրոք կարիքը կա դրա։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար է իսկապես մեր քաղաքացիների հետ շփվելը, բայց մարդիկ մեղավոր չեն, որ իրենք այդ վիճակում են։ Ես մարդկանց հետ խոսում եմ, մի ընտանիքի հետ խոսում եմ, ասում եմ, դուրն եւ շփվել շատ դժվար բան է։ Երբ որ Սամվել Կարապետյանը հայտարարեց այդ կոմունալ վճարումների վերաբերյալ, որ հա, իր հաղթանակի պարագայում աղքատության շեմը չհաղթահարացա, ընտանիքների այդ կոմունալները կփոխհատուցվի այդ հիմնադրամի աղքատության հաղթահարման հիմնադրամի միջոցով եւ այդ թեմայով երբ որ մենք մարդկանց հետ հանդիպում ենք ունենում, մարդկանց հարցնում ենք, ասում եմ ինչպես եք ապրում, ասում են միջին, ասում եմ ինչքան է ձեր, քանի անձ եք, ասում եմ 7, ասում եմ ձեր եկամուտը ինչքան է, ասում եմ այսքան թոշակ, այսքան նպաստ 86000 դրամ։ Մարդիկ նույնիսկ չգիտեն, որ դա միջին ապրել չի։ Լինելով այդպիսի վիճակի մեջ, մարդիկ չգիտեն եւ դրա կարիքը իսկապես կա, մենք պարտավոր ենք շարունակել։ Ինչի է այսօր հայակվեին այդ հարվածները հասցվում, որովհետեւ մի տեսակ նրանց համակարգված աշխատանքի համար ներկայացնելու մտածելով որ նաև կարող են առաջնորդին, հա, համակարգողին մեկուսացնել եւ դրանից եւ ձեր համակարգը փլուզել նաև ինչ որ իմաստով կփլուզվի, այո, բայց դա տեղի չի ունենալու, որովհետեւ մենք հավաքվել ենք ոչ թե անձի շուրջ, ոչ թե ինչ որ մի պաշտոնի հերանեկարի շուրջ, որովհետեւ մենք հիմնականում այդ մարդիկ ենք, ովքեր որ պաշտոնը պատասխանատվություն եւ փշոտ պսակ են համարում։ Իհարկե չենք խուսափում պատասխանատվությունից, բայց դրա մեջ մենք այն վայելքի բանը չենք տեսնում, էլի այդ հիվանդագին պահը չենք տեսնում։ Հա, մենք հետեւապես մեծ գաղափարներն են իսկապես։ Մենք ուզում ենք ուղղակի ունենալ հայրենիք, մենք ուզում ենք, որ մեր երեխեքի հետ երբ որ խոսենք մեր պատմության մասին, մեր երկրի մասին, ընկճված չլինենք, մենք գլուխներս կաղճապրենք մեր իսկ երկրում կամ եթե մի Աստված մի արածի այսպես շարունակվի մեր իսկ երկրում ինչպես որ Արցախում փախստական դարձան 100,000-ավոր մարդիկ այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում չդառնան։ Շատ լավ, օրվա քրոնիկային եթե հետևում ենք, ինչ է, ուրեմն շարունակում է այս մարդը նոր դերենիկը շատ ճիշտ նկատեց, խնդրեմը ինչու՞մն է, որ նաև հիմնականում ընդդիմադիր այդ առաջնորդները դեռ շարունակում են իրենց գալ իշխանություն, իրենց դժվար է նոր կարգավիճակում ընդդիմադիր կարգավիճակումներ, բայց ամբողջ աբսուրդն է, որ այս ազգակործանը 8 տարի իշխանության է, բայց եթե տեսնում եք, ինքը միանգամից հենց որ պորտկումներ ինչ որ բանի մեջ են գնում, մոռանում է, որ ինքն է 8 տարի իշխանության նստած, մեկ էլ ասում է դատարանները սա են, կաշառքը սա են, չգիտեմ, պարտքը այսքան է, արտաքին պարտքն այսքան է, չգիտեմ ինչ ճշում է, երբ որ sense դա ճիշտ հիշեցրեցի նոր անգամ Պետրոսը ինչ-որ մի առաջնա, բայց դու եք ասում 8 տարի նստած մարդը դեռ չի հասկանում, որ չէ, իշխանական վայելքներ, բարետամ ինչու հասկանում, բայց մնացած բանում պատասխանատվություն չունի։ Հիմա դեռ ինքը իր անդամատ ինքը 18 թվի մեջ է, լսում ես։ Երևանի նախկին քաղաքապետ տրանսպորտ եւ կապի նախկին նախարար Գագիկ Բերգարյանը եւս 2 ամսով կմնա կալանքի տակ։ Էդիկ Մալոյանը 2 ամսով կալանավորվեց։ Շարունակում ենք։ Այս պայն առավոտյան խուզարկություն է ընթանում, 1 ամսով երկարաձգվեց Արմեն Աշոտյանի կալանքը։ Դե ասեցի Չալաբյանը շարունակում է, այսպես չէ, հարյուրավոր մարդիկ, հարյուրավոր, մի մասը գիտենք, մի մասը չգիտենք, այդ շտաբի ղեկավարներին գիտեք, որ բոլորին հավաքել են, ակտիվին հավաքել են, միջև հիմա շարունակում են տերոր անել, ուղղակի պարտադրում են դիմումներ գրել, աշխատանքից ազատվել, թե ընդհանուր առմամբ ինչ պատկեր է։ Այս պահին առավոտ շուտ խուզարկություններ ընթանում քաղաքագետ Մայր Հայաստան շարժման եւ նույնանուն կուսակցության վարչության անդամ Երվանդ Օզյանի բնակարանում հետո արդեն պարզ դարձավ, որ ուրեմն ինչը վաղ առավոտյան խուզարկություն է իրականացվել իրենց բնակարանում, հետո տարածեցին, որ քաղաքագետ Մայր Հայաստան շարժման եւ նույնանուն կուսակցության վարչության անդամ Երվանդ Օզյանը ունի ձերբակալվածի կարգավիճակ գտնվում է ազատության մեջ։ Ինձ մոտ տպավորություն է, որ նախ տեսեք ինչ է ինքը անդադարից մեր հանրությանը եւ այսպես ասած հավաքական արևմուտքին երբ որ տեսնում էր ինչ որ միտեղ մի ընդդիմադիր ուժ որ ինչ որ բան է իրենց ներկայացնում եւ թափ է ասում մի անգամ ասում հիբրիդային պատերազմ գործակալներ լրտեսներ չգիտեմ ծառայում է Ռուսաստանի Դաշնությանը ինչ են անում եւ
այս կերակուրը տալիս է հավաքական արևմուտքին, ես վստահ եմ, որ իրենք շատ լավ գիտեն այստեղ ինչ է, բայց դա շատ լավ աշխատում է։ Հիմա պարզ է, չէ, ասենք Երևան Բոզոյանից ինչ կարելի է սպասել։ Լուրջ քաղաքագետ, չափից դուրս հավասարակշռված բոլոր առումներով եւ իր վարկագծով եւ խոսույթով եւ այլն եւ այլն, բայց ինչ է պետք։ Պետք է հիմա որ մեր հանրությանը մի հատ հայլրով տարածեն, գիտեք, գնացինք, բան արեցինք, այնտեղ Ուրսուլա ֆոն դեր Լայնն ասի, տեսեք, մենք ինչ պայքար ենք մղում, մեզ մոտ հիբրիդային պատերազմը շարունակվում է Ռուսաստանի կողմից։ Չգիտեմ, ինձ մոտ այդպիսի տպավորություն է, որտեղ լուրջ բան ես չեմ տեսնում։ Սա է թե ավելի խորքային բաներ կա այս գործողությունների մեջ։ Սկսենք իր վարքագծից, որի մասին որ նշեցիք, իրեն որպես ընդդիմություն դիրքավորելը, իր մոտ ոչ բնականաբար պատասխանատվության բացակայության մասին խոսք չկա, այն որ դուք ճիշտ եք, համաձայն եմ, բայց ինքը իրեն դիրքավորում է որպես ընդդիմադիր, դա իր այդպես կոչված պրոտեստային էլեկտորատի ընտրազանգվածի պահելու համար է, որ միշտ ինքը, որ մարդիկ իր նկատմամբ ունենան, այսպես ասենք, էմպաթիա, որ տեսեք մարդուն ինչքան են ներվայնացնում, մարդը այսպես պայքարում է, ջղայնանում է, հա, ինքը այդ ընդդիմադիրի կերպարի մեջ է շարունակում իրեն պահել, որը որ շահեկան է։ Երբ որ ես քարոզարշավի ժամանակ ասում էի, մարդկանց հարցնում էի, ասում էի, օրինակ ձեզ համար նորմալ է, որ երկրի ղեկավարը թիվ 1 մարդը շատ այդպես վատ բառեր է օգտագործում։ Հայհոյում է, սպառնում է, ասում են, բա մարդուն տեսնում եք ինչի են հասցնում, որ անում է։ Այդպես են, հա, բացատրում։ Ասում են, բա մարդուն այդքան ներվայնացնում են, մարդուն այդքան բան են անում դրա համար։ Այնպես որ ինքը բնականաբար լավ խորհրդատուներ ունի, լավը հասկանալի է։ Մասնագետներ ունի, որոնք որ իրեն անդադ խորհուրդ են տալիս դիրքավորվել որպես ընդդիմություն, ինչը իր մոտ շատ լավ է ստացվում։ Գալով Երվանդ Բոզոյանի թեմային, իսկապես ֆանտազիա պետք է ունենալ մտածելու համար, թե Երվանդ Բոզոյանին ինչի համար կարելի է կպնել, ինչ արածի համար կարելի է կպնել, եւ դա նշանակում է, որ ցանկացած ոք այստեղից կարող ենք դուրս գալ եւ պատրաստ ենք մենք մի խոսքով քաղբանտարկյալների հետ կապված երեք մենք ակցիա իրականացրեցինք, հա, Ուրսուլա ֆոն դեր Լայնը Ադրբեջանում էր, ես պիտի խնդրեմ իր հայտարարություններին անբարոյականության վերջը, Գագաթը ինչ խաղաղության մասին է խոսում, երբ որ Բաքվի բանտում շարունակում են խոշտանգվել մեր հայրենակիցները, սա անբարոյականության, չգիտեմ, վերջն է, իմիջիայլոց այս տիկնոջ գնահատականը արդեն շարունակում է, արդեն պարբերաբար եւ բավականին հաճախ հնչում է հենց իր հայրենակիցների կողմից, քաղաքական տարբեր ուժերի կողմից, որ ուղղակի իրենց հիշեցնում է ստիկնոջ գործունեությունը նացիստական, ֆաշիստական Գերմանիայով եւ ամեն ինչ տանում է, որ այս պատերազմը Ուկրաինայի հետ շարունակվի եւ այս իր հայտարարությունները, որ մենք դիվերսիֆիկացրել ենք բան համակարգը Ուկրաինայում, էներգետիկ համակարգը եւ նույն բանը պիտի անենք Հայաստանում, դուք պատկերացնում եք, չէ, Ուկրաինան ինչի մեջ է խրված եւ ինչ է տեղ ունենում, միջև վերջին ուկրաինացին, տեսեք ինչ են անելու, ուղղակի բանը 20-30% ուղղակի փլուզված, կորցրած վիճակում 1.5 միլիոն կորստի մասին է, չգիտեմ 10 միլիոն արտագաղթի կամ երևիսկի հաշիվեր չկա, թե ինչ է կատարում, երկիր ինչի արժև են կանգնեցրել եւ ահա այդ դրոշակակիրները, ովքեր շարունակում են տմտմացնել մեջքին եւ ասել գնա առաջ կամ ուրիշ ճանապարհ էլ չունի, հա, Զելենսկին, հիմա նույն ոճով, նույն կերպով իրենք Ադրբեջանում են եւ այստեղ են, ես խնդրեի գերիների թեմայից, քաղբանտարկյալների թեմայից եւ այս անբարո հայտարարությունները եւ ինչ բան պիղծ դեմքով է Եվրոպան այս անձանց միջոցով հիմա ներկայանում մեզ։ Շատ լավ, սկսենք քաղբանտարկյալների թեմայից, այս առումով մի կարևոր ասելիք կա, որ բոլոր քաղաքական ուժերը, հանրային քաղաքական միավորումները, իրական քաղաքացիական հասարակությունը քաղբանտարկյալների ազատ արձակման պահանջի վերաբերյալ, քաղբանտարկյալների այդ բանտարկման հանգամանքը դատապարտելու վերաբերյալ պետք է լինեն միասնական, պետք է ձևավորեն միասնական պաշտպանական օրակարգ։ Այստեղ իմ ու քո անելը անթույլատրելի է, այս ընթացքում մենք անընդհատ դա ասում ենք եւ դա պետք է ասենք, որովհետեւ անկախ նրանից թե որ քաղաքական ուժի հանդեպ դու ունես հակակրանք, որ քաղաքական գործչի հանդեպ ունես դու հակակրանք, ում ես սիրում, ում չես սիրում, ում դեմքն է դուրդ գալիս եւ այլն, բոլոր այս մարդիկ տարապում են հիմա, զրկանքներ են կրում ազատ խոսքի համար։ Ազատ խոսքը ունիվերսալ արժեք է եւ դրա համար
այդ ունիվերսալ արժեքը պաշտպանելու համար բոլորը պետք է մեկտեղվեն։ Քաղբանտարկյալների պաշտպանության օրակարգը պետք է լինի միասնական օրակարգ եւ երեք մենք մի սիմվոլիկ այդպիսի մեծ պաստառ ենք տպել։ Պաստառ ենք տպել, որի վրա բավական այդպես այս պայդրությամբ կամ տնային կալանքում կամ կալանավայրում գտնվող հանրային գործիչների նկար անգամ մեր համակիրներից էլ էին ասում օրինակ այս մեկին ինչի է կպցրել այսպես չէ որովհետեւ բոլորն էլ ազատ խոսքի համար են բանտա անկախ նրանից դու կարող ես նրա գաղափարները ընդհանրապես չընդունես կամ նույնիսկ կործանարարել համարես սակայն ազատ խոսքի համար հալածվողին անհրաժեշտ է պաշտպանել Երեք այո այստեղ էր Եվրոպական հանձնաժողովի նախագահը Եվրոպական հանձնաժողովը հիշեցնենք որ հիմնականում զբաղվում է Եվրոպական միության ընդլայնման, այսինքն Եվրոպական միություն որպես աշխարհաքաղաքական ուժային կենտրոնի ազդեցության տարածման, այսպես ասենք, հարցերով է զբաղվում եւ մեր ակցիան նաեւ այդ տեսանկյունից էր անհրաժեշտություն, որ դու Տիկին ֆոն դեր Լայն, որ կրում ես առաքելությունը Եվրոպական միության, իսկ այդ առաքելությունը իր հիմնադիր փաստաթղթերում կապված է մարդու իրավունքների եւ ժողովրդավարության հետ, բայց Եվ Բաքվում եւ Երևանում դու բռնապետերի ձեռք ես սեղմում։ Դու Բաքվում սեղմում ես մի բռնապետի ձեռքը, որը արյան մեջ է 100,000-ավոր մարդկանց հետ կապված, Երևանում սեղմում ես մի բռնապետի ձեռքը։ Պատասխանատվություն չի կրել Արցախի ցեղասպանության համար, հայաթափության համար որևէ պատասխանատվություն չի կրել, միջև հիմա շարունակում է Բաքվի բանտերում պահել եւ խոշտանգել, հայատյացությունը խորքային Ադրբեջանական պետության քաղաքականության գաղափարախոսության մեջ շարունակում է մնալ հայատյացությունը խորքային, շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացված եւ այս բռնապետի ձեռքը սեղմելով ասում է դու բերում ես խաղաղություն, ողջունում է եւ մեծ այսպիսի այլասերվածություն, սա այլանդակություն էլ չի է, ես չգիտեմ, այսպես կոչված քաղաքակիրթ Եվրոպայի սրտից ինչեր է հորջորջում այս տիկինը, որ վաղուց արդեն տիկին մահաբեր անուն ունի, որտեղ որ անցնում է, սփռվում է այնտեղ մահ, արյուն, կոտորած ու պատերազմ։ Դուք տեսեք ինքը ծագումով Գերմանիայից է եւ գերմանական հենց քրիստոնյա դեմոկրատական կուսակցության առաջնորդներից է եղել իր հայրը նաեւ, այդպես ժառանգաբար է ինքը քաղաքականության մեջ։ Պատկերացրեք իրեն մի այսպիսի հարց տանք, էլի Գերմանիայում անցողիկ շեմը պարլամենտական ընտրություններում մոտավորապես 3 միլիոն մարդ է կազմում, 5% է այնտեղ։ Այս տիկինը կպատկերացներ արդյոք, որ իր երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է մի որոշում ընդունել, որտեղ 3 միլիոն մարդու 5%-ի անցողիկ շեմ, 3 միլիոն մարդու ձայնը դառնար առոչինչ։ Ու գա շնորհավորի ասի այսպիսի խոսքեր, կպատկերացնեի կլիներ այդպիսի իրավիճակ, ինքը կպատկերացներ այդպիսի իրավիճակ, որ Գերմանիայում կարող է տեղի ունենալ։ Բնականաբար ոչ ոք չի պատկերացնի եւ չի կարող այդպիսի իրավիճակ տեղի ունենալ, բայց այսօր Հայաստանում այդ վիճակն է։ 4%-ը մեզ մոտ 58-59 հազար քաղաքացու մասին է խոսքը եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի մի գրչի հարվածով Հայաստանի պետական կառավարման համակարգում դասավորություն է փոխվում։ Հա, Հայաստանի քաղաքացին չի քվեարկել անգամ այս կեղծված ընտրությունների արդյունքներով չի քվեարկել նրա համար, որ քաղաքացիական պայմանագիրը կարողանա ստանալ դատախազ նշանակելու, դատախազ ընտրելու, ԲԴԽ անդամ ընտրելու, ՍԴ անդամ ընտրելու, կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ ընտրելու, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամ ընտրելու իրավասություն չի տվել Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այդ իրավասությունը չակերտավոր ԿՀ-ն տվեց քաղաքացիական պայմանագրին։ Հա, եւ այս պայմաններում երբ որ ոտնահարվում է ժողովրդավարությունը, ծաղրանքի արժանում ժողովրդավարությունը Հայաստանում գալիս են եւ շնորհավորում։ Հասկանալի է, որ Եվրոպական միության այսօրվա կառավարման կառույցների քաղաքականությունը հիմնված չէ արժեքների վրա, հիմնված է 4 շահերի վրա, պարզապես այդ շահերի վրա իրենք իրավունք ունեն իսկապես, իրենց տեսանկյունից իրավունք ունեն այդպիսի քաղաքականություն վարեն իրենց շահերի տեսանկյունից, բայց երբ որ Հայաստանի Հանրապետությունն է մտնում, գնում է դեմոկրատիա, մարդու իրավունքներ, խոսքի ազատություն,
մարդը գերակարժեք է, ինքնիշխանություն, պետություն, չգիտեմ ինչ, այս լոզունգների տակ ամբարոս սրիկա տականքներ են, որտեղ այս ամենը գնում է այդ լոզունգների տակ։ Եթե գնաս, գիտեք ինչ կա, մենք թքած ունենք ձեր կյանքի վրա, մենք թքած ունենք ձեր պետության վրա, մենք թքած ունենք Արցախը կորցնելու վրա, ընդհանրապես հայ ժողովրդի վրա, ձեր ապագայի վրա, ձեր հացի վրա, ձեր ապրելու վրա։ Եթե դա ասեն, մենք գերակա խնդիր ունենք, ռուսին միայն այստեղից հեռացնենք, թե դրանից հետո ցեղասպանությունը կրկնվելու է ինչ որ եղավ Արցախում, լինելուց հետո դա մեզ չի ուզում, եթե ազնվորեն ասեն, իհարկե, կասենք իրենց շահն է, այս մարդիկ խնդիր ունեն, ռուսներին պիտի այստեղից հեռացնեն, իրենց շահերը սպասարկող անձը կամ թուրքերի շահը սպասարկող անձը պիտի մնա այստեղ, այս պարագայում հա, բայց այս դեպքում չէ, սա անբարոյականության վերջն ու այսպիսի լոզունգներ։ Կուզենայի շնորհավորել ձեզ ընտրության հաղթանակի կապակցությամբ։ Այս ընտրությունները եւս մեկ անգամ ցույց տվեցին Հայաստանի ժողովրդավարության ամրությունը։ Այս այլանդակությանը տեսեք, ամբողջորեն բանտերը լցված են քաղաքական գործիչներով։ 700 հոգի միայն ուժեղ Հայաստանից է ձերբակալված եղել։ Առավոտ շուտ 150 շտաբի ղեկավարներ ուժեղ Հայաստանից ձերբակալված են։ Քրեական գործերով 1000 ու մի քաղաքական գործիչ անցնում է, այս տերորի տակ, խոսքի ազատության համար չգիտեմ ինչ են անում, եւ այս անբարոյական չասեմ կամ ձեր ասած օրինակը, ոնց որ 3 միլիոն ընտրող գերմանացի, այսպես բանից կախված եւ որոշում են կայացնել, ու դրանից հետո ինքը տենց հպարտ բանա վերակենում եւ հայտարարում է։ Իմիջիալոց ասեմ Գերմանիայից էլ են այդ հայտարարությունները, ասում են զգուշ եղեք, ես падգամավորներից մեկ հիմա անունը լավ չեմ հիշում, ասում են նման հայտարարություն, որ ինքը արել է, ձեր հետ կապված Ուկրաինայում էլ արեց, մենք տես գոնե դուք զգուշ եղեք, որտեղ դա ավարտում է ցավով ու ողբերգությամբ։ Հիմա ես չգիտեմ, մենակ հիմարները չեն հասկանում, որ այս տիկինը որտեղով որ անցնում է, մենակ մահ ու ողբերգություն է սփռում, իհարկե նույն հայտարարությամբ մենք կանգնած ենք ուկրաինացի ժողովրդի կողքը, իհարկե միջև վերջին ուկրաինացին։ Մենք պետք է գիտակցենք, որ ոչ Ռուսաստանի կողմից հակաեվրոպական քաղաքականության մեջ պետք է մտնենք, ոչ Եվրոպայի կամ ԱՄՆ-ի կողմից հակառուսական քաղաքականության մեջ պետք է մտնենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքականություն, արտաքին քաղաքականությունը, եթե վերանում ենք այսօրվա իրավիճակից եւ պատկերացնում ենք նորմալ պրոֆեսիոնալ ազգային իշխանություն, պետք է լինի թեկուզ իրար հետ հակամարտող երկրների ինչ որ համադրությունների վրա, որովհետեւ պատմության մեջ, ընդհանրապես միջազգային քաղաքականության մեջ միշտ էլ իրար հետ կոնֆլիկտողները, իրար հետ կապերի, իրար հետ հարաբերությունների համադրման ինչ որ օղակներ ունենում են։ Փոքր պետության պարագայում, այսպիսի մեծ խնդիրներ ունեցող փոքր պետության պարագայում, արտաքին քաղաքականությունը պետք է հիմնված լիներ հենց այդ համադրությունների վրա, այլ ոչ թե այսօրվա նման, որ դու մտնում ես այդ հակադրությունների դաշտ։ Քեզանում քո պետության մեջ, օրինակ անում ես այդ համաժողովը, որը որ մայիսի 4-ին արվեց եւ հարթակ ես տալիս, եւ ըստ էության հակառուսական է։ Հարթակ ես տալիս, այո, դու դարձնում ես նրանց բոլորին։ Ինչ ենք մենք դրանից շահելու։ Խորքային երբ որ մտածում ենք, ինչ ենք շահելու։ Շահել ենք այն, որ զնգ մի 10 անգամ զանգում անպատասխանա մնում, հետո մեկ է տեսնում ենք ծաղիկները մնում են ջերմոցի մեջ, լոլիկը շարունակում է մնալ, ձուկը այդպես եւ շարունակաբար ինչ ենք շահում, ինչ է շահում քաղաքացին։ Եվ դեռ ձմեռն էլ արժևում է, մենք չգիտենք ինչեր կարող են տեղի ունենալ։ Բայց մյուս կողմից դուք ասում խոսում են էներգետիկ աղբյուրների դիվերսիֆիկացման մասին խոսում են, այս 4 տարի խոսում են, չէ՞, Հայաստանի եւ էներգետիկ ինքնաբավություն ապահովելու, դիվերսիֆիկացնելու համար մենք աջակցում ենք, այդ աջակցության շոշափել ինչ որ մի բան մենք տեսել ենք, բացի խոսքից որևէ բան տեսել ենք, իրականում շատ լավ կլիներ, եթե մենք իրականում ունենայինք էներգետիկ ինքնաբավություն, կախված չլինենք ոչ մեկից կամ փորձենք, բայց որևէ բան մենք տեսել ենք։ Դրա տենց երկիր չկա, գերհզոր երկրներն են հազիվ կարողանում տեսեք ինչ են անում, ինչի մասն է դες ռոմանտիկայի բանի ժանրի մեջ չընկնենք էլի, որ մենք ստենց հեսա չգիտեմ ինչեր ենք անելու, հետո դուք տեսեք, որ ինչքան էլ ասեն մենք աջակցում ենք Ուկրաինային եւ այլն, բայց երբ որ հարցը հասավ գյուղատնտեսական ապրանքներին, դուք տեսեք, հենց նույն այդ երկրների մի աղմուկ բարձրացավ, որտեղ իրենք խնդիր ունեն, դուք ո՞նց եք պատկերացնում, այն էլ այդպեսի Ուկրաինա է, որ մի քանի գլուխ վստահ են, որ շատ ավելի բարձր որակով է, շատ ավելի տեսեք ինչ խնդիրների առջև կանգնեցի, որ նույն Լեհաստանում, Ռումինիայում տարբեր հայտարարություններ, որ առաջին հերթին իրենց ֆերմերներին իհարկե, կամ ինչ էր կատարում
Ֆրանսիայում, դուք ո՞նց եք պատկերացնում, որ պիտի որ այս ապրանքը պիտի գնա հասնի կամ ինչ ճանապարհ կամ ինչի պիտի ձեր սիրուն աչքերի համար, ասենք մի հատ ինչ որ մի փուլում հակառուսականությունը միգչև բազաների իմիջիալը դուք ասում եք, որ մենք ոչ այն կողմ, ոչ այս կողմ, բայց ընտրություններից առաջ կարծեմ Ռուսաստանի Դաշնությունից բացի այն դիտարկումից, որ հանդիպան ժամանակ Ռուսաստանի նախագահն ասեց, որ մենք տեսնում ենք հատուկ ձեր բացական առումով վերաբերմունք այդ գործիչների նկատմամբ ուրիշ բան չի ասել։ Մենք տեսանք, որ եւ Թրամփը բացահայտ ասեց պաշտպանում է, եւ Եվրոպայի առաջնորդները բա հիբրիդային պատերազմը ո՞նց է լինում։ Ասում է քեզ փող ենք տալիս լրացիչ, Թուրքիայի նախագահն է բացահայտ ասում Նիկոլին պաշտպանում եմ, Ադրբեջանից այդ հայտարարությունները հնչում, այսինքն այս համեմատելու չի, այս ամենով հանդերձ, այսպես ռազմավարական գործընկեր, Հայաստանի 70-80%-ի եկամուտը Ռուսաստանի հետ այդ հարաբերություններից է, այդ զուսպ են, շատ ավելի բան են այդ առումով, բայց այս մարդիկ բոլոր գծերն են անցել։ Բացահայտ ասում են մենք եկել ենք անում ենք ինչ որ որովհետև թույլ տալիս են, այսինքն իրենք են նպաստում, իրենք են խրախուսում, այս իշխանություններն են այդպես անում, որ նրանք էլ ասեն, եթե իրենք իրենց հայտարարությունների մեջ այդպեսին չլինեին, իրենց քաղաքականությունը լիներ իրապես հավասարակշռված քաղաքականություն, Հայաստանի վերաբերյալ այդպիսի հայտարարություններ հաստատ չէր լինի, ես համոզված եմ, որ չէր լինի, բայց բնականաբար իրենք մտնում են այս խաղերի մեջ, աշխարհաքաղաքական զուտ իրենց իշխանությունը պահելու նպատակով այդ պատճառով էլ ունենում ենք այն ինչ որ ցավալիորեն ունենում ենք այս պահին։ Ես կուզենայի հիմա արդեն ընտրությունները վաղը չէ, արդեն վաղը կիմանանք ինչ է կանխատեսում, ինչ զարգացումներ կլինեն, հետաքրքիր է, սահմանադրական դատարանի հետ կապված, մայրամ ցուցադրեք, հետաքրքիր էր երեք ազգային ժողովում քննարկում էր նախ մինչև այս լսելը դուք տեսաք որ իրենք կանգ առան Ռուբինյանի վրա արդեն շատ բաց են, հա, ոնց որ թե սա ակնհայտ ոնց որ եւ դա նաեւ ՍԴ-ի վրա այո դա ժեստեր Էրդողանի նկատմամբ մի տեսանկյունից ճիշտ եք ասում որովհետև հայտնի է, չէ, ՔԼՉ-ի հետ, ՔԼՉ-ի պարտնյորն է Ռուբեն Ռուբինյանը, բայց միևնույն ժամանակ մեր ներքաղաքական այս ընտրությունների հետ կապված առումով, երբ որ արդեն իսկ ձևավորում են նախագահություն, ձևավորում են ազգային ժողովի կառավարման մարմիններ, արդյոք դա ճնշում չի հանդիսանում սահմանադրական դատարանի վրա։ Այդ տեսանկյունից։ Իսկապես մենք դիալոգ բարձրացնենք դուք եք, այսինքն ճիշտ նկատառում եք։ Բա իհարկե մենք խոսել ենք այդ մասին եւ շարունակում ենք խոսել, որ սահմանադրական։ Սա նույնն է, որ ընտրության գիշերը 10%-ի հաշվարկ էր տեղի ունեցել, մարդը վեր կացավ հայտարարեց, հաղթել, ճիշտ է, մահվան բան տեսքով էր դեմքները, բայց հիմա նույն բանն է, չէ՞։ Այսինքն ինչքան դու թքած ունենաս առհամարես գերագույն հա դատարանի որոշումը սահմանադրականի, որ դու արդեն տես այո, որովհետև այո, այդ 3/5-ով որոշումներ ընդունելը դա այն դեպքում է, որ այդ ամեն ինչը հաստատված է, իսկ իրենց վարչությունը ամեն օր ժողովներ է անում եւ ինչ որ արդեն պաշտոններ են բաշխում, բան են անում, դա ակնհայտ նշանակում է, որ եթե դուք իրենց ուզած, այսինքն սահմանադրական դատարանը չընդունի իրենց ուզածով որոշումներ, այդտեղից արդեն կհետևեն տարբեր բաներ։ Ինչ ակնկալենք այն սահմանադրական դատարանից, որի անդամների բոլորը, այո, ընտրվել են մեկ կուսակցության, մեկ խմբակցության կողմից։ Գիտեք չէ, այսպեսի բան չի եղել որևէ նախագահի ժամանակ, եւ երբ որ առաջին նախագահի կողմից ընտրվել են, հետո երկրորդ նախագահն եղել է այնտեղ 4-ից մինչև 6 դատավորներ եղել են առաջին նախագահի նշանակած դատավորները, դա շարունակվել է եւ երրորդ նախագահի ժամանակ նշանակված են եղել այնտեղ 10-ը կարծեմ հետո 3-ն են փոխվել իր օրոք, այսինքն այսպիսի բան, որ բոլորին հեռացնել եւ մնալ, սա ուղղակի հայտարարություն է եւ սա էլ անպայման ուզում եմ կարդալ, թերևս առաջին սկզբում պիտի ներկայացնել, բայց Աբաջանի եւ Ուրֆանյանի դիրքը հետ բերող զինվորականը Էդիկ Մալոյանը մարտական խաչ առաջին աստիճանի 2020 թվականի պատերազմից հետո սահմանազատման ժամանակ, երբ ադրբեջանցի հրամանատարը անհարգալից է վարվում մեր զինվորի նկատմամբ, Մալոյանը բոլորի ներկայությամբ ծեծում է ադրբեջանցի հրամանատարին, որի համար հայ հրամանատարության կողմից հեռացվում է բանակից խայտարակություն։ Այսօր նրան ձերբակալել են ուժեղ Հայաստանում ապրել ցանկանալու համար, հպարտ է, որ այսպիսի տղաներ են մեր կողքին, մենք էլ կլինենք իրենց կողքին, Նարեկ Կարապետյանի խոսքերն, այսօր բացարձակ հարցը այն չէ, որ ուժեղ Հայաստանի կողմից բան, այսինքն եթե հայ ես, եթե արժանապատվություն ունես, ուրեմն դու արժանանում ես, տեսեք ինչի, խնդրեմ ձեր գնահատականը այս ամենին։ Խոսքերն էլ այստեղ ավելորդ են բնականաբար մեր բանակին
այսօր ամենակարևոր բանը, որ պետք է, ընդհանրապես հայ ժողովրդին այսօր ամենակարևոր բանը, որ պետք է, ոգին է։ Մենք մտքի ֆիզիկա-մաթեմատիկական մտքի տեսանկյունից չենք կաղում։ Մենք նկատի ունեմ մեր բանակի ապահովման այդ հանգամանքները, սպառազինությունները, գիտելիքահենք սպառազինությունները վերականգնելու պոտենցիալ ունենք։ Մենք կազմակերպելու պոտենցիալ ունենք, բայց այսօր մեզ ամենաշատը պակասում է այդ ոգին, այդ համարձակությունն ասեմ, այդ դուխն ասեմ, որ այդ բարդույթը մենք պետք է հաղթահարենք, որ մեզ չկարողանան անընդհատ վախեցնել պատերազմով, անընդհատ վախեցնել ու մեզնից զիջումներ պահանջել։ Ու երբ որ այսպիսի բան է տեղի ունենում, երբ որ մեր օրինակելի սպաներին են հալածում, քաջարի սպաներին են հալածում հայ լինելու համար, արժանապատվություն դրսևորելու համար, իր զինվորի թիկունքը պահելու համար, որովհետև որ ծեծել էին մեր զինվորի արժանապատվությունը պահելու համար, հողի արժանապատվությունը զինվորներին որ ծեծել էին, դա մեզ էլ էին ծեծել։ Իհարկե։ Դա մեր սրտին էլ է, ինչպես Շիրազը ասում է, քեզ 100 տեղով խոցեց թշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոցվեց, դա մեզ էլ են ծեծել, մեզ եթե ֆիզիկական չի հասել այդ ապտակը կամ այդ բռունցքի հարվածը, ապա բարոյապես մեզ էլ է հասել եւ մենք դրանից վերքեր ենք ունենում եւ այսպիսի սպաները հենց մեր արժանապատվությունը պաշտպանող սպաներն են։ Մեր կրթությունը, ես երբ որ հիշում եմ մեր դասագրքերը, նույնիսկ խորհրդային ժամանակների գրած, որովհետև խորհրդային ժամանակներում գրված դասագրքերով եմ իմ տարրական դպրոցում ես սովորել, մենք հենց քաջարի մարդկանց կերպարով ենք դաստիարակվում։ Հունան Ավետիսյանի կերպարը մեզ համար եղել է կարևոր ուղենիշ եւ մենք ցնցվել ենք, երբ որ կարդացել ենք նրա հերոսության մասին։ Եվ այսպիսի մարդկանց արած գործերը փոխանակ ներկայացվեն, փոխանակ նրանք բարձրացվեն, խրախուսվեն, հա, արվում է հակառակը, որովհետև իրենց տերերը դա չեն թողնի, իրենց տերերը գտնվելով Բաքվում եւ Անկարայում, հանուն նրա, որպեսզի իրենք մնան այստեղ իշխանության եւ իրենց իշխանության գարանտ կանգնեն, դրա համար էլ թելադրում են, որպեսզի մեզ դարձնեն իսկապես նսեմ ժողովուրդ եւ վախի միջոցով, վախը միշտ որպես մտրակ մեր գլխին ճոճելով մեզանից կորզեն բոլոր զիջումները։ Եվ Ռուբինյանի նշանակումը, էլի Նարեկն էլ գրե, կարծեմ խոսեց ճիշտ դիտարկում էր, այն ինչ որ արել է Ալենը այս ընթացքում, ես չգիտեմ, էլի այսպես կաշվից դուրս գալով, ծառայել, սպասարկել, նվիրաբերվել, հալվել, մաշվել, ստորանալ, ինչ ասես արել է եւ հիմա այսպես հեռացնելով իրեն հաճոյանալ, ու ճիշտ էր ասում Նարեկը, որ այս մարդը հաճե աստորեն անգամ դա էլ կարևոր չի, կարևորը որ իրենց մարդը լինես, ինչ ասել է իրենց մարդ եւ ինչու Ռուբեն Ռուբինյան եւ ինչ է փոխելու մեր խորհրդարանում, ինչ է վերելու եւ ինչ էր ուզում ասել եւ Թուրքիային եւ աշխարհին եւ հատկապես հայ ժողովրդին Ռուբինյանին այդտեղ նշանակելով։ Դեռ վաղ է ասել, տեսնենք վաղ սահմանադրականին ինչ կորոշի, բայց իրենք, այսպես ասած, առաջընկած այս որոշումը կայացրեցին, խնդրեմ։ Փաշինյանի հետ ձեռք սեղմող, Փաշինյանի հետ գործ բռնող յուրաքանչյուր ոք պետք է իմանա, որ գալու է մի օր, որ ինքը օգտագործվելու է եւ դեն է շպրտվելու, ըստ նպատակահարմարության։ Գալով Ռուբինյանին, այո, Ռուբինյանը այն մարդն է այս իշխանության մեջ, որը ամենաշատ համակրանքը ունի թուրքական պետական շրջանակներում։ Եվ պատահական չէ, որ ընտրությունների, այս խայտառակ ընտրությունների արդյունքների նախնական հրապարակումն էլ դեռևս չէր ավարտվել, որ հենց Սերդար Քլեչը շնորհավորեց իրեն։ Ես անձերի առհասարակ հարկ չեմ համարում անդրադառնալ, բայց անգամ Փաշինյանի իշխանության մեջ կա առանձնացող մի թև, մի հատված, ովքեր լոբբիստներն են հանդիսանում Հայաստանի պարտվողական քաղաքականության։
Ժամանակին այդ լիպարիտյաններ, փաստորեն լիպարիտյանիզմ ասեմ, թրքիզմ ասեմ, ինչը չի մեռը եւ ինքն է, չէ՞, Լևոն Տեր-Պետրոսյանի գլուխը մցրել այդ, հետո չգիտեմ, հետո դժվարությամբ ազատվեց թե ինչ արեց, հիմա նույն բանը փաստորեն այդ կա էլի լիպարիտիզմ։ Կան մարդիկ, որ այո, գիտեք, այսպես են մտածում եւ այսպես են անդհատացում, որ մենք պետքա լավ ապրենք, լավ ապրելու համար պետք է լավ հարաբերություններ ունենանք թուրքերի հետ եւ դրա համար մենք պետք է զիջենք, այսպես ասեմ, հա։ Այսինքն մենք չենք ասում, որ պետք է վատ հարաբերություններ ունենանք թուրքերի հետ, բայց մենք ասում ենք, որ մեր կրիտիկական շահերի համար մենք պետք է դիմադրենք մարդակերներին եւ մարդասպաններին ու ցեղասպաններին, մերօրյա ցեղասպաններին ու մարդակերներին եւ նախկին մարդակերին ու Փաշինյանի իշխանության մեջ մի այդպիսի առանձին խումբ կա իմ դիտարկմամբ եւ իմ տեղեկություններով եւ իմ այդպես էս ժամանակի ընթացքում վերլուծություններով, որոնք որ ել ավելի ցայտուն են աչքի ընկնում իրենց մոտ ազգային ինքնության բացակայությամբ, իրենց մոտ միայն սպառողի, այսպես ինքնությամբ։ Կան էլի մարդիկ, որոնք որ էլի պաշտպանում են, էլի այդ սրտիկները դնում են, դուրս են գալի քարոզարշավի, բայց գոնե մասնավոր դեպքերում, մասնավոր զրույցներում Բայց ինչ է նախնը մյուսների մոտ, դա ինչ է, համոզմունք է, գաղափարախոսություն է, թե կոնկրետ ծախված դավաճաններ են, ինչ է ավելի շատ, որտեղ նրանք տարբեր ծախու դավաճ, թե ամեն ինչ միասին եւ գաղափարախոսություն է, թույլ մարդիկ են, այո, թույլ մարդիկ են, ովքեր որ թույլ մարդիկ են, ովքեր որ անում են այն, ինչ որ իրենց ասում են, այսպես ասած, եւ այն որ ասում է ես դե ինչ անեմ, ես չեմ որոշողը, պարզապես ով է լիներ այստեղ ինտեղը ինքը պետք է աներ, այսպիսին են։ Ավելի ագրեսիվ հատվածը այսօր ագրեսիվ այդպես հատվածը հենց այդ հատվածն է, որը որ հանդիսանում է լոբիստն է։ Այ այդ է ամբողջ խնդիրը։ Երեք մի հատ բան պատկեր էր, ես ճիշտ ասած չգիտեմ, ասում են քույրն էլ ավական, հիմա էլ է ավականու անդամ, ինչ որ ժամանակ կա ծեմ ականջները, չգիտեմ, ականջ ծամող այսպիսի ինչ որ բաներ էին ասում, հիմա սա ուրեմն գնացել է ազգային ժողով, երբ 18 թվականին մի շարք գործիչներ ասում են, որ սա փողոցից եկած, ես ճիշտ ասած մտածում եմ մի քիչ ծայրահեղության գիրկն են ընկել, բայց ժամանակը ոնց որ թե դա է ապացուցում, ասում են, որ սրանք փողոցից եկած խուժանների խումբ է, խուժանապետություն է հաստատվելու եւ իրենք հիշեցնում են Չինաստանում առաջ եկած այս մշակութային հեղափոխություն, այսպես ասած, խումբերբինների խումբը, որ խժռում էին, ավիրում էին, սպանում էին, ջարդում փշրում էին եւ բառից բուն իմաստով խուժանի աղբի ժխի բաներ։ Հիմա այս աղջիկը մի հատ խոսույթ է նայեք, ես չգիտեմ, այն ինչ են ասում, այսպես մի հատ բան կա, քերոպ, հա, ինձ երեք նայում էինք, ասեցին հիշեցնում է ինչ որ պարոն Ապետյան, մեզ կհիշեցնեք, այդ քերոպները որտեղ են, որ միջավայրում են լինում։ Քրեական բան, որ միջավայրում են, որ քերոպներ են առաջ գալիս։ Քրեացիների մեջ են, չէ՞ ասում այդ։ Մի հատ տեսեք ոնց է խոսում ինքը։ Հա, հիմա լավ, հեսա պարոն Ապետյանը մանրամասնիկ խոսի։ Տեսեք ոնց է խոսում բանը, ազգային ժողովում պատգամավորների ներկայությամբ ինչ է ասում։ Ուզում եմ իմանալ ինչի եկել, ճիշտն ասած, Ինչու կասում։ հարցը սողված, որովհետև մենք սովորել ենք, որ դուք այլևս այստեղ չեք Ով ես։ Ով ես ընդհանրապես։ Որովհետև ընտրությունների Հիմա ժամանակ ես ով ձեր ես։ մի թևի համար, այսպես ասած, ընտրական туриզմի եկած քաղաքացիների Ուրեմն ըստ իրենց, լավ, բան նողկանքը առաջացնում։ Ինչքան մարդ է եկել դրսից ձայն տվել եւ որ ասում ընտրական туриզմի, չէ՞, նախ չի բացառում, որ մեծ մասը գուցե ինչ որ մասը տվել է Նիկոլին ձայն։ Եվ այսինքն 30,000-ի, 20,000-ի մասին է խոսքը, չգիտեմ ինչ, ուրեմն 1,5 միլիոն ընտրողների պարագայում դու տեսեք հələ բան է, էլի, սրանց վերաբերմունքը, սա մոտեցումը, սա պահվածքը, խոսույթը, դիրքորոշումը, լկտի, դες ամբարտավան էլի դուք եկել եք, որտեղից են սրանց պեղել, բերել, չգիտեմ, քերով, ինձ ասեցին քերով բառը, բայց լավ չեմ հասկանում, քերոպում են ասում, բայց այդ միջավայրում ասեցին, սա հիշեցնում են ինչ որ քերոպների, ինչ որ միջավայրի քերոպներից։ Իսկ որտեղից են սրանց պեղել։ Անկեղծ ասած, անձին չեմ էլ ուզում անդրադառնալ։ Այո, դա սա տարածում է բոլորի Չեմ ուզում վրա։ անդրադառնալ, այո։ Բայց իսկապես ցավալի է շատ, որ քաղաքականության մեջ առհասարակ էլի մի հատ իրենք իհարկե այս իշխանությունը այդ առումով
շատ է առանձնանում։ Քաղաքականության մեջ ցավոք սրտի հայտնվում են մարդիկ, ովքեր որ փչացնում են բուն այդ քաղաքականություն հասկացության էությունը, նենգափոխում են, ձևախեղում են, որովհետև քաղաքականությունը ինքը շատ լավ բան է, երբ որ նայում ես այն ձևով, ինչպես որ ինքը ծագել է ժամանակին։ Քաղաքի, պոլիսի գործերով զբաղվելու այդ արվեստը, որ ժամանակին կար։ Հիմա այնպիսի վիճակ է ստեղծված քաղաքականության մեջ, որ յուրաքանչյուր նորմալ երիտասարդ, կիրթ երիտասարդ այս ամեն ինչը նայելով պարզապես գարշում է եւ փախչում է իրականությունից։ Էս է ամբողջը, բայց ունենք այն ինչ որ ունենք, ու եթե մենք ուզում ենք փոխել այս իրավիճակը, մենք պետք է հենց լավ մարդիկ, այսպես ասենք, մտնեն ու քաղաքականությունը վերադարձնեն իր բուն ամենակարևոր հրամայականը այսօրերին, խնդրեմ, ասեք եւ ավարտենք։ Կոնկրետ կապված ազգային ժողովի նոր ձևավորվող ազգային ժողովի եւ ընդդիմության գործունեության հետ կապված։ Կարևորագույն հանգամանքը հետեւյալն է, որ պետք է անել ամեն ինչ ստեղծելու համար երկիշխանության էֆեկտ։ Դա հնարավոր է հետեւյալ կերպ։ Երբ որ խորհրդարանական եւ արտախորհրդարանական դաշտը մեկ օրակարգի շուրջ միավորվում է եւ ստեղծում են հանրային իշխանություն։ Այն ինչ որ պետք է անի ազգային ժողովը, որը որ չի անում բնականաբար ժողովրդի ձայնը ներկայացնելը, պետք է անի հանրային իշխանությունը։ Որևէ պլատֆորմ, մեծ ընդդիմադիր քաղաքական պլատֆորմ պետք է ձևավորվի եւ այդ պլատֆորմի մոտավորապես այն ինչ որ Սամվել Կարապետյանն էր ասում, թե մի քիչ այլ կերպ եք դուք դա տեսնում։ Մենք այդ առումով ոնց որ հաղորդակցության մեջ ենք, նոր հաղորդակցության մեջ ենք, տեսակետների փոխանակման մեջ ենք, բայց մոտավորապես մենք պատկերացնում ենք հետեւյալը, որ պետք է գործունակ մարմին լինի, գործունակ մի մարմին լինի, որը ակտիվ հաղորդակցություն կվարի եւ դրսում, ասենք խորհրդարանական բաղադրիչը։ Եթե մանդատները վերցնում են, պետքա գործեն։ Մանդատները վերցնեն միայն աշխատավարձի համար կամ միայն իրենց երևալու համար, դա բավական չէ։ Եթե մանդատները վերցնում են, դա նշանակում է, որ իրենց մոտ լինելու է ինստիտուցիոնալ կարողություն հարաբերվելու։ Չկաշկանդվե, որ մենք գործուղումների չպետք է գործուղումների գնան գործանելու համար։ Բայց գործանելու համար, Բաքվի բանտում գերիներ ունենք։ Հայաստանի բանտերը լցված են։ Այս կեղծված ընտրությունները հազարումի հարց կա։ Տարբեր երկրներում իշխանություններ են, չէ՞, փոխվում։ Այդ նոր ձևավորվող իշխանությունների հետ պետք է վարվեն հարաբերություններ։ Դրական բարենպաստ վերաբերմունք ստեղծելու Հայաստանի պարլամենտներում ընդդիմադիր ուժեր կան, որ իրենց իշխանությունների քննադատողներն են։ Այո, ընդդիմադիրների հետ պետք է աշխատեն, մեդիայի հետ պետք է աշխատեն եւ այլն։ Այն ինչը որ արտախորհրդարանական դաշտը այդ հնարավորությունները շատ ավելի քիչ ունի։ Ճիշտ օրինակ ասենք մենք էլ վերջերս հարաբերություն ենք հաստատել Եվրոպական խորհրդարանի Եվրո հայրենասերներ, այդպես է կոչվում, էլի այդ խմբակցությունը։ Իրենց հետ օրինակ ասենք կապեր ենք հաստատել, փորձում ենք, բայց մենք չունենալով օրինակ այդ նույն մանդատները, ինստիտուցիոնալ այդ կարողությունները չունենալով ավելի քիչ հնարավորություն ունենք։ Եվ այսպես մի կողմից պետք է ինստիտուցիոնալ այդ բաները, մյուս կողմից արտախորհրդարանականները մեկ միասնական օրակարգով ժողովրդի հետ ակտիվ շփման մեջ լինելով պետք է անընդհատ վերհանեն, բարձրացնեն կարևորագույն խնդիրները։ Այ հիմա պիտի շարունակվի այս կեղծիքների բանը, կարծում եմ անկախ դրանից որ Սահմանադրական դատարանը ինչ որոշում պիտի կայացնի, պետք է անվերջ թմկահարվի, թե ինչ կեղծիքներով է ընտրված եւ իրականում ինքը մեծամասնության ձայն չի ստացել, ընտրողների ընդամենը 40 քանի տոկոսն է ստացել, դա չի նշանակում որ ժողովուրդը ուզում է իրեն եւ իրական մեծ թիվ է ընդդիմությունը ստացել, պիտի տեր կանգնել այդ ձայներին եւ դա ընդամենը ինչ ասեմ 30-40% մեծացնել, այս խնդիրն է դրված եւ կարեւորը չփոշիացնել այդ ձայները։ Այդ վստահությունը ամուր պահել։ Ակտիվ ընդդիմադիր փոքրամասնությունը պետք է կամաց գնալով շատանա եւ այո, այս ընտրությունների կեղծված լինելու հանգամանքը պետք է անընդհատ խոսվի։
ինչքան որ կպահանջվի, ամիսներ կպահանջվեն, թե տարիներ կպահանջվեն, այդ մասին անընդհատ պետք է խոսվի։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Մնացեք մեզ հետ, քիչ անց մենք ուղիղ եթերում կլինենք Հայկ Նահապետյանի հետ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։